Սիսիան մտած ադրբեջանցի զինծառայողներից մեկին դեռ չեն գտել։ Այս մասին հայտուրին հայտնել է Հայաստանի պաշտպանության նախարարության խոսնակը։ Ըստ պաշտպանական գերատեսչության, Կիրակի գիշերը ժամը 1-ից 2-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի տարածքում հայտնաբերվել և ձերբակալվել էր ադրբեջանցի զինծառայող և հայտնել, որ իր հետ եղել է ևս մի զինվոր։ Հայտուրին ականատեսները պատմել էին, որ ադրբեջանցիները մտել են բնունիս գյուղ, թակել Մաթևոսյանների դուռը, փախել։ Ավելի ուշ նրանցից մեկին հայտնաբերել էին բնունիսից 4 կիլոմետր հեռու Աշոտավան գյուղ։ Բնակիչները նրան բռնել ու հանձնել էին իրավապահներին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը մինչև այժմ չի պարզաբանել, արդյոք Սիսիան մտած ադրբեջանցիները այն նույն զինծառայողներն են, որոնք ըստ ադրբեջանի պաշտպանության նախարարության Կիրակի գիշերը մոլորվել էին Նախիջևանի տարածքում։